ազատագրական պայքարի վավերագրությունն է։ Լուսանկարներ են կոկիկ շրջանակված։ Չգիտես դիեզերական ինչ բիրտ նախախնամություն է։ Այս փոքրիկ սրահի պատերը լցվում ու լցվում են։ Սեփական հայրենիքում ապրելու մեր իրավունքը մենք սեփական կյանքի գնով ենք վաստակում։ Ու պատերն այս ծածկվում են պատմություններով, տղաների առանձին պատմություններով, եզակի պատմություններ, որոնք ներհյուսվում ու ամբողջացնում են մեր ազատագրական պայքարի պատմությունը։ Իսկ պատմությունն այդ այստեղ ճամբարակում սկիզբ է առնում դեռևս 90-ականներից։ 96 թվականին նպատակը իծրել, որ անպայման ստեղծեմ այս թանգարանը մեր զոհված տղեկի համար։ Նրանից հետո 40-ամյա պատերազմ ընկավ, 44-օրվա պատերազմ ընկավ, ու արդեն քիչ համանում թևաթափվես, բայց ասում ես ոչ, պիտի պինդ կանգնես, որ մեր տղեկի անունները հիշվի։ 92-ին զորակոչվեց նաև կրտսեր որդին, Արմանը։ 92-ի հոկտեմբերի 19-ին Արմանը զոհվեց Սանասարի ազատագրման համար մարտերից մեկում, ծառայակից ընկերների հետ ազատագրելով ռազմավարական նշանակության կարևոր բարձունքը։ Հայրենիք պաշտպանելա պետքը։ Այս տղաները իրաց հետ չի կարելի անջատել, նրանք բոլորը հերոսներ են, քանի որ նրանք մահին ընդառաջ են գնացել, հաստատ համոզվում եմ, որ իրանք պետք է մահանան։ Իրանք գիտակցաբար են գնացել մահին ընդառաջ։ Եվ այսօր մենք պարտավոր ենք խոնարել մեր գլուխները նրանց մայրերի առաջ, նրանց այրինների առաջ։ Տարիներն անցան, Զենֆիրա մայրիկը նախաձեռնեց համայնքի զոհված տղաների հիշատակին նվիրված հուշակոթող թանգարանի կառուցումն ու ազատագրական պայքարում ընկած տղաների Արցախյանի ու Հանրապետության հյուսիսային սահմանների պաշտպանության համար մարտերում ընկած հայորդիների անցած ուղու սխրանքի մասին պատմությունների հավաքագրման ծանր, բայց չափազանց պարտավորեցնող առաքելությունը։ Տարիներ շարունակ մոտակա բնակավայրերից հազարավոր դպրոցականներ հայրենաճանաչողության կարևոր դասերն հենց այս պատերի ներսում են առել։ Դիրք է բարձրանալուս մի պահ կանգ ես առնում, շրջվում ու նայում ես հետևիցդ քայլող ընկերոջդ հայացքի մեջ, փնտրում ու գտնում ես ինչ վստահություն, եթե ես ընկնեմ, նա ինձ կգիջեցնի, ու հույսով ու հավատով վեր ես խոյանում բարձունքը գրավելու միտումով։ Հիմա հայրենիքը պաշտպանելու հերթը կրտսեր Արման Ոսկանյանինն է, Զենֆիրա մայրիկի թոռան հերթն է։ Տատի խրատներով ու հորեղբոր օրինակով Արմանը մեծ պատասխանատվությամբ է մեկնել ժամկետային ծառայության։ Առայժմ ուսումնական զորամասում զինվորական մասնագիտացում է ստանում։ Դասընթացներն ավարտելուց հետո ծառայությունը կշարունակի Հանրապետության սահմանապահ զորամասերից մեկում։ Զբաղվել եմ բռնցքամարտով մոտ 10 տարի 2012 թվականից։ Հայաստանի առաջնությանը զբաղեցրել եմ երկու անգամ երրորդ տեղ ու այս վերջի տարին 2022 թվականի հունվարի 29-ին դարձել եմ Հայաստանի չեմպիոն մեծահասակների մեջ 48 կիլոգրամ քաշային կարգ։ Թեպետ պրոֆեսիոնալ սպորտով է զբաղվում, բազմաթիվ լուրջ հաջողություններ ունի արդեն, բայց զինվորական գործն էլ միշտ հմայել է։ Բնական է համարում, այլ կերպ ինչպես կլիներ։ Մի ողջ կյանք սահմանին է ապրել, դիրք ու խրամատն էլ նորություն չեն։ Հատկապես 44-օրյա պատերազմից հետո առանձնակի մեծ պատասխանատվություն է զգում, իսկ երթման արարողությունից հետո պատասխանատվությունը կրկնապատկվել, հազարապատկվել է։ Ես Ջրակի զենիթարթիրային համալիրի հրաձիգ եմ, դասեր ենք անցկացնում տեխնիկական ու մասնագիտական, առավոտյան ժամը 9-ից մինչև ժամը 1-ը, նաև գնում ենք ասեղ վարժարշարքի վրա, արձակումներ ենք կատարում։ Մենք ամեն ինչ անում ենք, որ հետագայում պետք եղած ժամանակ մեզ տրված խնդիրը կատարենք հստակ ու ճիշտ։ Ահա այսպես հորից որդուն, հորեղբորից եղբորորդուն փոխանցելով մենք մեր պայքարը բերել հասցրել ենք այսօրվան, իսկ Արմանն ու իր ծառայակիցները վստահ են, այսօրը վճռական է, իսկ այսօրվա վճիռն իրենք են կայացնում, հայրենիքը սիրելու իրենց առօրյական ընկալումներով և իրենց այսօրվա համար պատասխանատվության գիտակցումով։ Առայժմ ժամկետային Արման Ոսկանյանի ժամանակն է, իսկ մարզիկ Արման Ոսկանյանի անունը սպորտային հարթակներում դեռ կհնչի։ Հիմա դեռ պարտավոր է հորեղբոր կիսատ թողածը շարունակել, որ տատի աչքերին ավելի վստահ նայի։ Նաիրա Համբարձումյան, Վոլոդիա Տեր-Աստվածատրյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։